Տիկին Վարդապետյան, որ այստեղից անդադ ասում է հոկտեմբերի 27-ի մասով, իսկապես ջանքեր գործադրեք, էլի։ Օրինակ Անդրանիկ Քոչարյանը այդ դաժան ժամանակ, ժամեր անց, ոնց էր հավակնում դառնալ համակարգող նախարար։ Եվ հոկտեմբերի 27-ից հետո այդ ինչ պիտի համակարգեր։ Կամ այն, որ Բորիս Նազարյանը գլխավոր դատախազն էր, կամ Արամ Զավենի Սարգսյանը, որ վարչապետն էր, եւ լիքը անձինք, այդ ինչի՞ չկարողացան թարմ հետքերով բացահայտել, երբ որ այստեղից էլ Անդրանիկ Քոչարյանը ասում է թագուհու կարգավիճակով Ռոբերտ Քոչարյանը կար, բան ինչի՞ չբացահայտեցին։ Լավ, հիմա ինչի՞ չեք բացահայտում։ Հիմա ինչի՞ չեք բացահայտում։ Կարող է հանկարծ բացահայտենք, գանք ու տեսնենք, որ այ այդ մարդիկ իրականում լավ էլ կապված են իրար հետ։ Եվ կարող է հանկարծ հետքերը բերի նաև այսօրվա իշխանության վրա էլ։ Կարող է, չգիտեմ։